Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ։ 2021 թվականի քաղաքական տարին ամփոփելով Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արցախի արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանի հետ, բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Ամփոփենք, ինչ ունենք 2021 թվականին քաղաքական տարին, ինչպիսին էր, ինչ մարտահրավերներ կար Հայաստանի առջև։ Դե մեծ հաշվով 21 թվականն անցավ 44 օրյա պատերազմի հետևանքների հետ համակերպելու, այդ հետևանքները հաղթահարելու նշանի ներքո և ներքաղաքական տեսանկյունից հիմնականում զարգացումները տեղի են ունենում այս խնդրի շուրջ։ Ամեն դեպքում գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կարողացավ պահպանել իր դիրքերը և այդ տեսանկյունից թերևս նաև ուներ անհրաժեշտ արտաքին աջակցությունը, որտեղ բանակցություններ վարելու տեսանկյունից համեմատաբար թույլ քաղաքական և դիվանագիտական դիրքերից հանդես եկող, բայց առերևույթ սեփական ժողովրդի աջակցությունը ունեցող իշխանությունը շատ հարմար գործընկեր է բանակցային սեղանի մոտ։ Բանն այն է, որ մեր կորուստները չավարտվեցին 44-օրյա պատերազմի ընթացքում, այն տարածքային կորուստները, որ ունեցան 20 թվականին, շարունակվեցին ճիշտ է, շատ ավելի փոքր մասշտաբներով 21 թվականին, այժմ արդեն մենք ունենք Ադրբեջանի կողմից Հայաստանի օկուպացված տարածքներ և գործող իշխանությունը առայժմ այդ տարածքներից ադրբեջանական զինուժը դուրս բերելու դեղատոմսը չի գտել։ Կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները կփորձեն այս հարցը լուծելու համար ներգրավել նաև արտաքին գործընկերների, աջակիցների, որոնք առայժմ իրականում պասիվ են մնացել։ Ես չեմ կարծում, որ շատ մեծ խնդիր էր պահանջ ներկայացնել, որպեսզի ադրբեջանական զինուժը դուրս գա Հայաստանի տարածքից, նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մակարդակում։ Դա չի արվում, անգամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ Ռուսաստանը կամ Միացյալ Նահանգները, եթե նման պահանջ դնեին Բաքվի առջև կտրուկ, այդ պահանջը կկատարվեր, ուստի աստիճանաբար օկուպացման խնդիրը Հայաստանի տարածքի այժմ վերաճում է հայ-ադրբեջանական տարածքային վեճի։ Հայաստանը այդ ժամանակ դիմեց իր ռազմական հովանուն ՀԱՊԻ-ին և արձագանք այդպես էլ չստացավ։ Դե ես չգիտեմ, որքանով էին բոլոր անհրաժեշտ պրոցեդուրաները ապահովված եղել, ամեն դեպքում Հայաստանի հիմնական ռազմավարական դաշնակիցը Ռուսաստանն է և այս դաշնակցությունն է առաջնային մեզ համար, ոչ թե ՀԱՊԻ-ի անդամ լինելը։ Դա ըստ էության հաշվի առնելով իշխանությունը չդիմեց տարբեր գնահատականներ կան ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Դե կարող ենք տարբեր պատճառաբանություններ բերել։ Ամեն դեպքում այն, որ Ադրբեջան շարունակում է մնալ ադրբեջանական զինուժը Հայաստանի տարածքում է և որևէ մեկին դա չի հետարքրի։ Կամ եթե կհետարքրի, ապա դա կլինի մշուշոտ ապագայում և միգուցե նաև Հայաստանի առջև նոր խնդիրներ դրա արդյունքում առաջանում։ Հիմա այդ հարցը լուծելու համար կողմերը, գիտեք, սահմանագծման և սահմանազատման հանձնաժողով ունեն, պետք է տարեվերջին, ինչպես հայտարարում է ռուսական կողմը Սոչի հանդիպումից հետո, գային փոխմբռման և համաձայնության ինչը տեղի չունեցավ։ Դուք ակնկալում եք, որ 2022 թվականին այս խնդիրը ամեն դեպքում կկարգավորվի, իհարկե մենք գիտենք, որ այդ պրոցեսը տարիների
գործ է, բայց ամեն դեպքում դուք ունեք դրական ակնկալիքներ, որ մեկնարկը կարող է լինել այդպիսի։ Ես արագ արդյունքի ակնկալիքներ չունեմ։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակելու են պահանջել Հայաստանից միջանցք, ոչ թե հաղորդակցության ճանապարհ։ Թուրքիա, Նախճեվան, Ադրբեջան իրար կապելու նպատակով Հայաստանի համար դա լրջագույն քաղաքական, իրավական մարտահրավեր է։ Ես չգիտեմ ինչ մշակումներ ունի պաշտոնական Երևանը, որտեղ այստեղ կարող են լինել տարբերակներ։ Բոլոր դեպքերում Հայաստանը առայժմ հանդես է գալիս թույլի պատերազմի պարտվածի դիրքերից եւ ցավոք սրտի կա նաեւ պաշտպանունակության խնդիր, որտեղ բոլոր դեպքերում անկախ ամեն ինչից բանակը պետք է վստահի իր գերագույն հրամանատարին նաև ռազմական ոլորտում։ Այդ վստահությունը դեռևս չի եղել պարտությունից հետո, եւ բանակում տարատեսակ դեստրուկտիվ գործընթացներ են տեղի ունեցել, այդ թվում նաև կադրերի հոսունություն կա, ինչը չի կարող բացասաբար չանդրադառնալ։ Այսինքն, որքանով է այս բացասականը կոմպենսացնում իշխանությունը ինչ որ դրական հեռանկարներով կամ տեսլականներով, դժվարանում եմ ասել։ Դրանք ինձ հասու չեն, ինչպես նաև հանրությանը։ Դու խոսեցիք միջանցքի մասին, միջանցքի վերաբերյալ աշխարհ քաղաքական կոնսենսուս կա թե ոչ։ Ես կարծում եմ, որ Իրանը դեմ կլինի միջանցքին, Ռուսաստանը կարող է կողմ լինել միջանցքին, եթե ինքը վերահսկի դա։ Բնականաբար Թուրքիան, Ադրբեջանը պահանջելու են այդ միջանցքը, չեմ բացառում, որ ուղղակիորեն կամ անուղղակիորեն այդ պահանջը կարող են սատարել նաև իրենց որոշ դաշնակիցներն արևմուտքից։ Բայց Բրյուսելը Ալիևի այդ միջանցքի օրակարգը չողջունեց։ Դե գիտեք ինչ, ուժը այսօր անմիջականորեն Թուրքիայի եւ Ադրբեջանի ձեռքին է, կարծես։ Այսինքն նրանց ուժը, ուժային քայլերի դիմելու պատրաստակամությունը կասեցնելու իրական ցանկություն ոչ մեկ դեռևս չի արտահայտել։ Եվ կասկածում եմ, որ կարտահայտի։ Բոլոր դեպքերում ես բացի Իրանից կարող ենք այդպես ձևակերպ ունենալ։ Իրանի համար պայմանները կարող են տարբեր կերպ դասավորվել, որտեղ Իրանը ինքը նաև խնդիրներ ունի եւ գուցե այդ խնդիրները կխորանան։ Երկին ամեն ինչ կարող է կախված լինել այս հունվարյան բանակցություններից։ Բանակցություններից բարդմա ֆորմատ եւ դրանցում կարող է որոշվել նաև Իրանի ճակատագիրը։ Իրանի անգամ լինել չլինելու հարցը որպես կղերապետություն։ Ահա։ Ինչն է հետաքրքիր, հայ-թուրքական հնարավոր հարաբերությունների հեռանկարները կարող են որոշակի առումով դրական ազդակներ տալ նույն միջանցքի հետ կապված թուրքական նկարտումների հետ քաշման վերաբերյալ, հա, թե նման դուք դրական բաներ ակնկալիքներ չունեք։ Գիտեք ինչ, Թուրքիայի արտաքին քաղաքականությունը եւ ռազմաքաղաքական, հա, թիրախները գտնվում են Հարավային Կովկաս եւ դեպի Արևելք ուղղությամբ վրա։ Այդ առումով Հայաստանի տարածքով ազատ տարածումը կարող է էական նշանակություն ունենալ Թուրքիայի համար եւ ոչ միայն Թուրքիայի համար։ Այստեղ այդ տարածման պայմանների շուրջ խոսալու խնդիր կարող է առաջանալ, այսինքն եթե նրանք պահանջեն, որպեսզի լինի էքստերիտորիալ կամ իրենց վերահսկողության տակ գտնվող միջանցք, ռուսները կարող են պահանջել, որ այդ միջանցքը իրենք պետք է վերահսկեն, մենք անշուշտ պետք է պնդենք, որ միջանցքի կամ այդ տարածման ուղու վերահսկողությունը պետք է իրականացնի բացառապես հայկական կողմը, բայց որոշակի նախապայմաններով, օրինակ եթե պայման դրվի, որպեսզի ինչ-որ հատուկ տեսակի բեռներ պետք է փոխադրվեն այս տարածքով, ապա Հայաստանի վերահսկողության ներքո այդ փոխադրումները կարող են տեղի ունենալ։ Սա ուղղակի օրինակ եմ բերում։ Կարող են նաև այլ պայմաններ լինել։ Պայմանավորվածությունների հարց է այս։ Այո, այսինքն
Որոշակի արտոնյալ ռեժիմներ կարող են դրամադրվել։ Բայց այն որ ճանապարհը լինելու է, դա ոչ մեկ չի։ Ես կարծում եմ, որ բոլոր դեպքերում այդ հաղորդակցության ուղիները կաշխատացնեն։ Բայց թե ինչ պայմաններով դա տեղի կունենա, դա արդեն պաշտոնական Երևանից կախված կլինի, նրա ճկունությունից մի կողմից եւ կոշտ դիրքորոշում արտահայտելու ունակությունից մյուս կողմից։ Ինչպես կարող այդ ճկունությունը կոշտությունը համադրվել, դա մասնագիտական որակների հարց է, եթե իշխանություն նման որակներ ունենա, կարելի է, եթե ոչ, ուրեմն կտապալվի։ Շատ կարևոր է նաև պարոն Մելիքյան արտաքին մարտարավերներին դիմանալու համար ներքին դիմադրողականություն։ Այս առումով 2022-ին դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Առայժմ ներքին կոնսոլիդացիայի նախանշաններ չկան։ Կան պարակտված քաղաքական խմբակներ, որոնցից մեկը իշխանությունն է։ Նրանք կատաղի պայքար են մղում միմյանց դեմ։ Առայժմ իշխանությունը առավելություն ունի եւ ունի նաեւ կարծես թե արտաքին աջակցությունը, որը տարբեր ձևով է դրսևորվում։ Բայց դատելով նրանից, որ իշխանությունը պահպանեցին իրենց ձեռքին եւ այդ իշխանության վերաստանձնումը ողջունվեց նաեւ արտաքին աշխարհի կողմից, կարող ենք ենթադրել, որ որոշակի արտաքին աջակցություն Հայաստանի իշխանությունները ունեն, բայց հավանաբար այն օրակարգի շրջանակներում, որը իրենց կթելադրվի եւս արտաքին աշխարհ։ Այսինքն կարող ենք ասել, որ 2022-ին ներքաղաքական ստատուս քվոն չի փոխվելու։ Չեն կարող նման բան ասել, որտեվ մենք ապրում ենք դինամիկ զարգացող իրավիճակում եւ կես տարի հետո բոլորովին այլ նոր վիճակ կարող է ձևավորվել, որի արդյունքում տարածաշրջանում ամեն ինչ նորից վերախաղարկվի։ Ինչպես եղավ 2020 թվականի սեպտեմբերին։ Այո։ Այո։ Շնորհակալ եմ հարցազրույցին։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում էի Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան, Արցախի արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանի հետ։ Իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։